Ողջույն, արժանապատիվ հայ ժողովուրդ։ Սիրելի հայրենակիցներ, եթե Նիկոլը իր անգրագետ, մակարդակից ցածր քարոզարշավը չկազմակերպեր, այս բոլոր ծրագրերի մասին մենք պետք է խոսեինք։ Եվ այո, սկսեմ հենց այս տեսանյութից։ Հայաստան դաշինքը գալիս է, որպեսզի կանգնի հայ գյուղացու կողքին։ Հայաստան դաշինքը գալիս է, որպեսզի հայկական գյուղը զարգանա, հայ երիտասարդը ապագա ունենա, հայ ծնողը վստահ լինի, որ իր զավակը ապրելու է այս երկրում, իր երկրում, ունենալու է բազմաթիվ թոռներ, ծոռներ եւ իր ապագան կապելու է այս երկրի հետ, մեր չքնաղ, մեր սիրելի Հայաստանի հետ։ Սիրելի հայրենակիցներ, այս իշխանությունը, ինչպես իմ ընկերները ներկայացրեցին, ոչ միայն թմրաբիզնեսի է վերածել Հայաստանը, նաև վարկերի տակ ճկռում է հայ ժողովուրդը։ Հայաստան դաշինքը գալիս է, որպեսզի վերացնի այս ամենը։ Մենք մաքրելու ենք բոլոր այն սև ցուցակները, որտեղ հայտնվել են մարդիկ ամենատարբեր վարկեր վերցնելով եւ տարբեր պատճառներով չկարողանալով դրանք մարել, այսօր զրկվել են նաև նվազագույն գումար ստանալու հնարավորությունից։ Հայաստան դաշինքը գալիս է, որպեսզի ազատագրի քրեակատարողական հիմնարկները։ Մենք իրականացնելու ենք լայնածավալ համաներում, համաներում թե քրեական, թե վարչական եւ թե նաև ֆինանսական ամենածավալուն ուղղություններով։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստան դաշինքը իր պատմության ընթացքում 21 թվականից իր կայունությամբ ապացուցել է, որ պայքարի առաջնագծում է եւ չի հանգստանալու ձեր հետ միասին, քանի դեռ երկրում չի հաստատվել հայ մարդու արժանապատիվ իշխանություն։ Եւ հետեւաբար Հայաստան դաշինքը հայ ժողովրդի դաշինքն է, ձեր դաշինքն է, հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն եկեղեցու, հանուն մեր երեխաների ապագայի։ Հաջորդ կիրակի կատարենք մեր կարևոր քայլը։ Այդ քայլը հետևյալն է. ինչպես Աստված ստեղծեց աշխարհն ու երկինքը, երկիրը եւ 7-րդ օրը հանգստացավ, այդպես էլ կիրակի օրը հայ ժողովուրդը գնալով տեղամասեր, քվեարկելով Հայաստան դաշինքին, մերժելով այս իշխանություններին, հաստատելու է հայ ժողովրդի իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստան դաշինքը իր ծրագրերով, իր թիմով, կարողունակ թիմով արդեն ապացուցել է, որ կարող է, ունակ է եւ վերականգնելու է արժանապատվությունը, զարգացնելու է տնտեսությունը, սոցիալական կյանքը բարելավելու է եւ յուրաքանչյուր մարդ հպարտ է լինելու, որ ապրում է այդպիսի Հայաստանում, որովհետեւ այս դաշինքը իր մեջ ներառում է ոչ միայն 136 տարվա ազգային քաղաքական ուժին, Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, նաև նոր առաջադեմ Առաջ կուսակցությանը իր կայուն կադրերով, եւ որ ամենակարևորն է, դաշինքը ղեկավարում է փորձառու Արցախի Հանրապետության առաջին եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը։ Մենք ցույց ենք տվել, որ կարողացել ենք հաղթանակ կերտել, պահպանել եւ նորից ենք դա անելու։ Դրա համար ինչ է անհրաժեշտ։ Ամսի 7-ին համար, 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 միասին, միասին։ Ուրեմն մենք ամսի 7-ին կատարում ենք մեր հիմնական առաքելությունը։ Հայաստանում հաստատում ենք հայ մարդու իշխանություն։